Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք ATV 12 հեռուստային կերության օբյեկտիվ լրատվական թողարկումը։ Ես Սոնա Տոնակայանն եմ, այժմ ներկայացնենք որպես կարևոր լրահոսը։ Եթե քայլեք ախալքալակի փողոցներով եւ հանդիպեք կանաչ թիթեռնիկների, չմտածեք թե ովքեր են բան ու գործը թողել եւ փողոցում թիթեռներ նկարել, այն հատուկ ծրագիր է։ Վրաստանում PH International մասնաճյուղը Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի իրավապաշտպան մարմնի հետ համագործակցությամբ միջազգային բյուրոյի ֆինանսական աջակցությամբ իրականացնում է ծրագիր ոստիկանության հասարակական գործունեությունը Սամսխե Ջավախքի տարածաշրջանում։ Ծրագիրի գործընկերն է կրթության նախարարությունը։ Նախագիծը նախատեսում է ոստիկանության ծառայողների եւ ուսուցիչների վերապատրաստում, դպրոցներում իրավական մշակույթի դասընթացների դասավանդում եւ ոստիկանների ներգրավումով դասարանային նախագծերի իրականացում։ Այս ծրագրի շրջանակներում է, որ այսօր ախալքալակի համար 3 հանրային դպրոցի դիմաց ճանապարհի վրա աշակերտների ուսուցչական կոլեկտիվի եւ ոստիկանության աշխատակիցների մասնակցությամբ գծվել են հետիոտնային անցում, որին մասնակցել են նաեւ ախալքալակի մունիցիպալիտետի Սագրոպուլոյի նախագահ Նայիր Իրիցյանը եւ այլ աշխատակիցներ։ Ախալքալակի շրջանային ժողովի Facebook-յան էջում տարածված հայտարարության մեջ շնորհակալություն են հայտնում աշակերտներին, ուսուցիչներին, ոստիկաններին եւ բոլոր մասնակիցներին։ Վրաստանի տարածքում այլ երկրներ բեր փոխադրող բեռնատարների վճարը բարձրանում է։ Վրաստանի տարածքով այլ երկրներ բեր փոխադրող բեռնատարների համար վճարը բարձրանում է 75%-ով։ Կառավարության հունիսի 7-ին ընդունած որոշման համաձայն տարածքի բեռնատարների վճարը հունիսի 20-ից կդառնա 350 լարի, մինչ այդ այն կազմում էր 200 լարի։ Ըստ այդմ վճարն ավերանում է 150 լարիով։ Նշենք, որ Վրաստանի պետական ճանապարհների օգտագործման վճարը պարտադիր է արտերկրում գրանցված արտասահմանյան պետհամարանիշերով Վրաստանի տարածքով այլ երկիր բեր փոխադրող բեռնատարների համար։ Ամեն օր Վրաստանով անցնում է ավելի քան 900 տարածքի բեռնատար։ 2021 թվականի ընթացքում վրացական միջանցքով ընդհանուր առմամբ օգտվել է 332 000 բեռնատար, արդյունքում պետբյուջեի մուտքագրվել 66.4 միլիոն լարի։ Վրաստանում աճել են օտարերկրյա ուղղակի ներդրումները։ Այս տարվա առաջին երամսյակում 2021 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ օտարերկրյա ուղղակի ներդրումներն աճել են 4.3% անգամ։ Վրաստանի ազգային վիճակագրական ծառայության նախնական տվյալներով 2022 թվականի առաջին երամսյակում Վրաստանում օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալը կազմել է 568.2 միլիոն դոլար։ Ըստ Geostat-ի աճը հիմնականում պայմանավորված է սեփական կապիտալի եւ վերաներդրումների տոկոսադրույքի աճով։ Հատկանշական է, որ սա օտարերկրյա ուղղակի ներդրումների վերջին 17 տարվա մաքսիմումն է։ Այժմ եղանակի մասին։ Վաղ նախալքալակում տեղումների հավանականությունը 75% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 18 աստիճան ջերմության, երեկոյան 9 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվի համար այսօր այսքանն ենք նախատեսել, խաղաղ եւ առողջ մնացեք, կհանդիպենք։